Ողջույն սիրելի հետևորդներ, մինչ մեր թեմային անցնելը ուզում եմ հիշեցնել, որ կարող եք ձեզ հետաքրքրող հարցերը գրել ուղիղ եթերի մեկնաբանություններ բաժնում եւ կփորձենք այդ հարցերին մեր եթերի ավարտին անդրադառնալ։ Այսօրվա մեր հանդիպումը մենք վերնագրել ենք այսպես սիրո մասին, հաշվի առնելով, որ շատ հետևորդներ խնդրեցին եւ առաջարկեցին, որ այս թեմայով խոսենք, հատկապես ոչ անպայման սերը ընտանիքում, այլ առհասարակ սիրո մասին եւ մեր մարդկային հարաբերությունների մեջ եւ մարդ եւ Աստված հարաբերության մեջ, որքանով սերը կարեւոր է եւ նաեւ խոսենք սիրված լինելու մասին, որքանով սա կարեւոր է։ Ըստ էության արդեն իսկ ակնհայտ է եւ բոլորիս համար ակնառու է, որ սերը բոլոր տեսակի հարաբերությունների հիմքում է ընկած եւ մարդկային եւ ընտանեկան եւ ընկերային եւ մարդ եւ Աստված հարաբերության հիմքում է, առանց սիրո որևէ տեսակ հարաբերություններ պատկերացնել հնարավոր չէ, բայց մյուս կողմից նաև կարևոր է ընդգծել այն հանգամանքը, որ մենք շատ սիրում ենք խոսել, թե ինչ է սերը, գեղեցիկ փորձում ենք ձևակերպել, թե ինչ է սերը, գրքեր ենք գրում, հոդվածներ ենք գրում սիրո մասին, բայց անկեղծ ասած այդ ամենի արդյունքում սերը մեր կյանքում այդքան էլ չի ավելանում, որովհետև սերը ըստ էության ավելի գործնական դրսևորում է պահանջում, քան թե խոսել, որովհետև ինչքան մենք խոսում ենք սիրո մասին, այնքան սերը արժեզրկվում է, իսկ ինչքան մենք գործնականում դրսևորում ենք այդ սերը, ինչը որ մենք պահանջում եւ փնտրում ենք, ըստ էության սերը մեր կյանքում բազմապատկվում է, ուրեմն սերը այն հոգեվիճակն է, որով որ մենք ապրում ենք, սերը այն հոգեվիճակն է, որ մենք գիտակցում ենք մեր կյանքի ամենակարևոր արժեքն ու պայմանը, ու պատահական չէ, որ Պողոս առաքյալը, երբ որ ասում է, ահա կա հավատքը, հույսը, սերը եւ ընդգծում է, որ սերը հավիտենական է, ամենակարևորն է սերը, ասում է Պողոս առաքյալը, ընդգծելով, որ սերը միակ հավիտենական առաքինությունն ու պարգևն է մեզ բոլորիս, որովհետև եթե հավատքը, հույսը միայն այս կյանքի, երկրային կյանքի տարիների համար է մեզ պետք, ապա սերը նաև հավիտենական կյանքում է անհրաժեշտ, որով եւ իրական է դառնում յուրաքանչյուրիս փրկությունը։ Այդ սիրով սկսվում է մեր կյանքը, սիրով մեր կյանքը ամփոփվում է եւ բովանդակություն է ձեռք բերում եւ սիրով մեր կյանքը առաջնորդվում է դեպի հավիտենական կյանք։ Իրական սերը ըստ էության այն է, երբ որ պատրաստ ես քո անձը տալու եւ դիմացինին ընդունելու ամբողջությամբ։ Մենք շատ հաճախ ենք բողոքում մեր մարդկային հարաբերության մեջ, հասարակական կյանքում, հաճախ ենք բողոքում, թե մեզ չեն սիրում, թե սերը մեր կյանքում քիչ է եւ այլն, բայց շատ հստակ ու կոնկրետ պատգամ կա յուրաքանչյուրիս։ Եթե մենք սեր ենք պահանջում եւ ակնկալում ենք, որ մարդիկ մեր նկատմամբ սիրով վարվեն, ամենակարևոր պայմանը, որ մենք այդ սերը տանք դիմացինին, այդ ամեն ինչը պետք է որ մեզանից սկսվի, բողոքելու, պահանջելու փոխարեն շատ կարևոր է, որ մենք սիրենք դիմացինին, սիրենք Աստծուն, սիրենք մարդկանց, մեր նմանին։ Եվ այս սերը իրականում այսօր մեզ համար դարձավ պայքար, որովհետև եթե Ադամի Եվայի պարագան հիշենք, մինչև մեղք գործելը, Ադամի եւ Եվայի միջև եղած սերը Աստվածային շնորհ էր իրենց տրված, բայց երբ որ Ադամն ու Եվան մեղք գործեցին, այդ սերը իբրև շնորհ մնաց Ադամի Եվայի կյանքում, բայց իրենք այդ սիրուն հասնելու համար պետք է պայքարեին, սերը դարձավ նրանց համար պայքար, ու մինչև այսօր սերը շարունակում է լինել պայքար։ Մենք շատ հաճախ սերը եւ սիրահարվածությունը շփոթում ենք, որովհետեւ պատկերացնում ենք, թե սիրահարվածության նման սեր այսպես հանկարծակի պիտի հայտնվի մեր կյանքում, ոգևորի, մեր մեջ ինչ-որ կրակ բորբոքի եւ մենք այսպես ոգևորված պիտի հայտարարենք, թե սիրում ենք դիմացինին կամ մարդկանց, դա ընդհանրապես սիրահարվածություն է, որը զգացմունք է։
Իսկ սերը հոգեվիճակ է, որը ունենալու համար, որը պահպանելու, գնահատելու, արժևորելու եւ այդ սիրով ապրելու համար պետք է պայքար։ Ու երբեք պիտի մենք չմոռանանք, որ սերը երկնքի արքայություն տանող, դրախտ տանող ամենակարևոր պայմանն ու ճանապարհն է յուրաքանչյուրիս։ Ամենտեղ մենք կարող ենք թերանալ, մարդ ենք եւ մեղանչական լինելով բոլորս էլ կարող ենք սխալներ գործել, բայց սիրո մեջ թերանալը միշտ կարող է մեր կյանք, մեր ընթացքը դեպի փրկություն, դեպի դրախտ դանդաղեցնել եւ կամ ընդհատել։ Ուրեմն դրախտը վերագտնելու միակ ու ամենակարևոր պայմանը սերն է։ Ուստի բոլոր մնացած առաքինությունները այստեղ կարող են սիրո ձեռքին լինել կարևոր զենք, որով մենք կկարողանանք հաղթահարել մեր կյանքի շատ ու շատ դժվարություններ։ Հետևաբար սիրված լինելը չեմ կարծում, որ այդքան կարևոր պահանջ է, որ յուրաքանչյուրս այսպես խստորեն կամ շեշտադրությամբ դն։ Լավ է, երբ որ մեզ սիրում են, լավ է այդ զգացողությունը, որ մենք սիրված ենք, բոլորիս սա դուր է գալիս եւ այստեղ որևէ խոտելի կամ մերժելի բան չկա, սակայն ըստ էության մեր խնդիրը ոչ թե սիրված լինելն է, այլ սիրել կարողանալն է։ Ու սա շատ կարևոր պայման է։ Սովորաբար մեր կյանքում այսօր շատ հաճախ ենք լսում մարդկանցից, թե ինչ է երջանկությունը։ Սովորաբար, երբ որ ուսումնասիրում ենք, այս տեսակ հարց տալիս են այն մարդիկ, ովքեր սիրել չգիտեն։ Իսկ ովքեր սիրել գիտեն, ովքեր սիրում են, իրենք արդեն երջանիկ են, ու այս հարցը տալու կարիքը չունեն։ Իսկ անդրադառնալով սիրված լինելու հարցադրմանը, ուրեմն եթե մեր կյանքի նպատակը դառնում է սիրված լինելը, մենք երբևէ չենք կարող այդ զգալ ու հասկանալ, թե ինչ է սերը։ Չեմ կարծում, որ սա այն ինչքան էլ որ մեզ հաճելի է, ինչքան էլ որ մեզ համար ցանկալի է։ Իհարկե հրաշալի է, եթե մեզ սիրում են, եթե մարդը զգում է, որ ինքը սիրված է, բայց այդ ամեն ինչին հասնելու համար նախ սիրել պետք է կարողանալ։ Ուրեմն սա հստակ ու կարևոր քրիստոնեական ճշմարտություն է։ Եթե ուզում ես սիրված լինել, նախ պետք է կարողանաս սիրել։ Ու վստահ եմ, որ շատերի մոտ հարց կառաջանա, ես շատ սիրում եմ բոլոր մարդկանց կամ այս մարդկանց սիրում եմ, բայց միևնույն է մարդիկ չար են եւ այլն եւ այլն։ Այո, հնարավոր է, ես չեմ ասում, որ եթե մենք սիրել կարողանում ենք, ուրեմն 100% երաշխավորված է, որ մենք սիրված կլինենք։ Իհարկե ոչ, ես դա նկատի չունեմ։ Իհարկե կարող են լինել ցավալի այնպիսի իրավիճակներ, որ մենք անկախ նրանից, թե որքան սիրում ենք դիմացինին, մենք նույն արձագանքը չստանանք։ Ու հենց այստեղ է ամենակարևոր հանգամանքը, մենք ինչի համար ենք սիրում դիմացինին, որպեսզի ինքն էլ մեզ սիրի, այս դեպքում այդ սերը արժեզրկվում է։ Ուրեմն ինձ համար շատ հստակ ճշմարտություն է եւ այդ ճշմարտությունը ես սերտել եմ Աստվածաշնչից, բայց մինչեւ Աստվածաշնչին ծանոթ լինելը կարծեք թե մարդկային բնության մեջ է դրված այդ պահանջը։ Հետո իհարկե Աստվածաշունչը ընթերցելիս ծանոթանալով Սուրբ Գրքին ես հասկացա, թե ինչքան կարևոր է սիրո բանաձևը, այն ինչ որ մենք փնտրում ենք առհասարակ մեր կյանքի ընթացքում։ Երբ որ դեռ ես ծանոթ չէի, շատ ավելի փոքր հասակում, ծանոթ չէի Աստվածաշնչին, տեսնում էի մի շատ ցավալի իրողություն իմ շուրջը։ Անընդհատ դու ինչ որ բան պիտի անես, որ քեզ սիրեն մարդիկ։ Դա կլինեն ընկերներդ, դա կլինեն ընտանիքիդ անդամները, ուսուցիչները դպրոցում եւ այլն։ Ես անկախ ամեն ինչից միշտ փորձել եմ ընդվզել այս երևույթի դեմ։ Ես չեմ ուզում ինձ սիրեն, որովհետեւ ես ինչ որ բան պիտի անեմ այդ դրա համարին։ Եթե ինձ սիրում եք, ուղղակի սիրեք, առանց որևէ պատճառի, առանց որևէ պայմանի։ Եթե ես ինչ որ բան պիտի անեմ ու արդյունքում ինձ պիտի սիրեք, ուրեմն շատ հաճախ ես մերժել եմ այդ սերը։ Հասկանալով, որ ինչ որ բան այս դրսևորման մեջ այնպես չէ։ Ու երբ որ ավելի հասուն տարիքում ընթերցեցի Սուրբ Գիրքը, ընթերցեցի հատկապես Ավետարանը ու տեսա, որ ամբողջ աշխարհում գոնե կա մեկը, որ ինձ հենց այնպես սիրում է, եւ դա Քրիստոս է։ Ուրեմն այս ժամանակ սերը իմ կյանքում իմաստավորվեց եւ արժեվորվեց։ Այս դեպքում է, որ սերը լիարժեք է ու կատարյալ։ Ու մեր ամենակարևոր պայմանը, որ սերը չի ասում եթե մենք խոսում ենք առհասարակ սիրո մասին, սերը իրական սերը չի ասում եթե,
Իրական սերը չի ասում, եթե դու այսպեսին լինես, ես քեզ կսիրեմ։ Եթե դու այս բանը անես, ես քեզ կսիրեմ։ Եթե սիրում են հենց այնպես, առանց պատճառի, առանց պայմանի։ Ես հասկանում եմ, որ կարող է տեսականորեն մեր մարդկային տրամաբանության մեջ սիրո այս տեսակ դրսևորումը ընկալելի չլինի, որովհետև շատ հաճախ մարդիկ կարող են հարցնել ինչպես, որ անընդհատ մեր մարդկային տրամաբանությունը խանգարում է սա հասկանալու համար, բայց Քրիստոս դա արեց մեզանից յուրաքանչյուր։ Քրիստոս որևէ անգամ մեր առաջ պայման չդրեց, եղեք ավելի անմեղ կամ եղեք սուրբ, կատարյալ, ես ձեզ կսիրեմ։ Քրիստոս մեզ սիրեց այնպիսին, ինչպիսին որ մենք կայինք։ Ու այդ սերն է, որ մեզ տալիս է հնարավորություն վերարժևորելու մեր կյանքը։ Այդ սերն է մեզ տալիս հնարավորություն երկնքի արքայության ճանապարհով քայլելու, դեպի դրախտ վերադառնալու։ Այս սիրով է պայմանավորված մեր փրկությունը։ Իսկ եթե Աստված ի սկզբանե մեր առաջ պատկերացնում եք դներ այս պայմանը, դու ավելի կատարյալ, ավելի անմեղ կլինես, ես քեզ կսիրեմ։ Կարծում եմ մեր կյանքում ոչինչ չէր ստացվի, որովհետև ոչ մեկս չենք կարող լինել այնպիսին, ինչպիսին Քրիստոս ակնկալում է։ Ուրեմն այստեղ շատ կարևոր է մեր ձգտումը նմանվելու Աստծուն, մեր ձգտումը Քրիստոսի հանդեպ նույն սերը դրսևորելու, գոնե փորձել այդ սերը դրսևորել։ Գիտեք, շատ հաճախ մարդիկ մեզ կարող են հարցնել, թե ինչու է Աստված մեզ սիրում, հենց այնպես, պատճառը որն է։ Գիտեք, եթե հենց այնպես է սիրում, դրան պատճառ արդեն չկա, եւ այդ հարցի պատասխանն էլ չկա։ Մենք գուցե եւ չենք էլ կարող հասկանալ, թե ինչու է Աստված մեզ սիրում հենց այնպես։ Ինչու իր կյանքը տվեց մեզ համար։ Որպեսզի մենք կարողանանք այս սերը բացատրել եւ հասկանալ, ընդհանրապես պետք է գոնե մեկ մարդու, մեր կյանքի ընթացքում թեկուզ մեկ մարդու կարողանանք սիրել հենց այնպես, ինչպես որ Աստված մեզ սիրեց։ Այդ ժամանակ մենք կհասկանանք, մենք այդ ժամանակ կկարողանանք զգալ աստվածային այն սերը, որը բաշխվում է յուրաքանչյուրիս հավասարապես։ Հետևաբար, երբ որ Քրիստոս ասում է մեզ բոլորիս, թե սիրեք միմյանց, ինչպես ես ձեզ սիրեցի, Քրիստոս այստեղ բաժանում չի դնում, չի տարբերակում, այս մեկին ավելի շատ սիրիր կամ այս մյուսին մի սիրիր։ Քրիստոս ասում է սիրեք միմյանց, եւ խոսքը այստեղ բոլորի մասին է։ Բնականաբար շատ կարևոր է, որ ընդգծել, այստեղ ես նկատի չունեմ, որ ծնողին պետք է նույն կերպ սիրես, զավակին նույն կերպ, օտարին նույն կերպ։ Բնականաբար այս մասին չի խոսքը։ Երբ որ ասում ենք մարդուն պիտի սիրես, չի նշանակում, որ ամեն վարքյան դու մարդուն պիտի սեր խոստովանես։ Չի նշանակում, որ ամեն վարքյան պիտի փարվես մարդուն եւ համբյուրես կամ գեղեցիկ խոսքեր շռայլես։ Սրա մասին չէ խոսքը։ Սիրել նշանակում է մարդուն կարողանալ ընդունել այնպիսին, ինչպիսին որ ինքը կա եւ պատրաստ լինել բաց լինելու այդ մարդու առաջ։ Սիրել նշանակում է մարդուն ներել կարողանալ։ Սիրել նշանակում է մարդու մեջ մարդ տեսնել։ Եվ բնականաբար մենք մեր երեխային ուրիշ կերպ ենք սիրում, ծնողին ուրիշ կերպ ենք սիրում, օտարին ուրիշ կերպ ենք սիրում, հարևանին ուրիշ կերպ ենք սիրում։ Եվ այստեղ սրանք բոլորը տարբեր հարթություններ են եւ պետք չէ բոլորին նույն հարթության վրա դնել եւ որոշել, թե այս մեկին մի քիչ շատ ենք սեր տալիս, այս օտարին մի քիչ ավելի քիչ, դրա մասին չէ խոսքը։ Բայց երբ որ Քրիստոս մեզ պատգամը տվեց, թե սիրեք միմյանց, ինքը բաժանում չդրեց։ Ասեց, որ սիրեք յուրաքանչյուրին։ Ամեն մարդ այդ սիրո արդյունքում կարող է բացահայտվել հավիտենականության մեջ, որտեղ յուրաքանչյուր մարդու համար իր կյանքը տվեց Աստված։ Եվ եթե մենք յուրաքանչյուր մարդու, ում որ մենք կհանդիպենք, ծանոթի, անծանոթի, բարեկամի կամ օտարի, եթե մենք այդ մարդուն տեսնենք հավիտենականության լույսի ներքո, գիտակցելով, որ այս մարդուն Աստված էլ է ստեղծել ինչպես ինձ, որ այս մարդուն Աստված նույն չափ սիրում է, ինչքան ինձ է սիրում։ Այսինքն, երբ որ մենք այս մարդուն տեսնենք հավիտենականության մեջ, այս դեպքում արդեն կապ չունի այդ մարդը ով է։ Այստեղ շատ կարևոր է մեր վերաբերմունքն ու մոտեցումը տվյալ մարդուն։ Սերը սկսվում է այնտեղից, եւ այս դեպքում սերը սկսվում է այնտեղից, երբ որ մենք դիմացինի մեջ տեսնում ենք լուսավոր մի բան ու փորձում ենք անել ամենը, որ այդ լույսը ել ավելի տեսանելի լինի մեզ եւ բոլորին։ Ու սա ամենակարևոր պայմանն է մեր սերը դիմացինի հանդեպ դրսևորելու։
Գիտեք, չսիրելու համար միշտ պատճառ կա։ Միշտ կարելի է պատճառներ բերել ճակերտավոր, արդարացված մարդկային տեսանկյունից, թե ինչու այս մարդուն ես չեմ կարողանում սիրել, ինչու այս մարդկանց ես չեմ կարողանում սիրել։ Միշտ էլ այդ պատճառը, այդ արդարացումը միշտ էլ կա։ Բայց եթե մենք ուզում ենք մեր կյանքը ապրել աստվածային պատգամների համաձայն, աստվածային օրհնությամբ, աստվածային շնորհներով, շատ կարևոր է, երբ որ մենք պիտի փորձենք երբևէ չարդարանալ։ Առաջին ու ամենակարևոր պայմանը երբեք չարդարանալ։ Ինչ որ բան, երբ որ մենք չենք անում, երբ որ պիտի լավ բան անենք, երբ որ պիտի աստվածային որևէ պատվիրան ու պատգամ իրագործենք, ու երբ որ մենք չենք անում, ու երբ որ մենք արդարանում ենք, ըստ էության մենք փորձում ենք մեր կյանքը վերաձևակերպել այնպես, ինչպես մեզ է հարմար, ոչ թե այնպես, ինչպես Աստծուն։ Բայց Աստված է մեր կյանքի Տերը, որտեղ Աստված էլ իր կյանքը տվեց մեր փրկության համար։ Եվ Աստված է մեր կյանքի Տերը ոչ թե որպես ամենակալ, ամենազոր, տիրակալ, այո, Աստված այդպիսին է, բայց Աստված մեր կյանքի Տերն է, որովհետև ինքը սիրում է մեզ։ Սիրում է այնպես, ինչպես ոչ ոք մեզ չի կարող սիրել։ Այդ սիրով է Աստված ստացել իրավունքը մեր կյանքի Տերը լինելու։ Եվ մենք շատ հաճախ այդ իրավունքը Աստծուց խլում ենք, ոչ թե որ այդ սերը մեզ պետք չէ, այլ որտեղ մենք պատրաստ չենք նույն ձևով պատասխանելու եւ Աստծուն, եւ մարդկանց։ Հետևաբար սիրել նշանակում է չբամբասել, չչարախոսել, չնախանձել, չդատել։ Այսինքն գործնականում պետք է այս ամեն ինչը դրսևորի, ոչ թե պարզապես խոսքերով գեղեցիկ ձևակերպել, թե ինչ է սերը։ Եթե շատ հաճախ նույնիսկ գեղարվեստական ստեղծագործությունների մեջ ներկայացվում է սերը որպես արվեստ։ Եթե սերը արվեստ է, ուրեմն ենթադրում է ձգտում, ուրեմն պետք է այստեղ պայքար, պետք է գիտելիք, պետք է փորձառություն։ Իսկ եթե սերը Աստծո պարգևն է մեզ յուրաքանչյուրիս, ուրեմն մեզանից պահանջվում է այս հրաշքը տեսնել կարողանալ։ Մեզանից պահանջվում է գնահատել այդ հրաշքը, որտեղ չէ որ այն, որ Աստված իր կյանքը տվեց մեր փրկության համար, իր սիրով մարդացավ, եկավ աշխարհ ու մեզ ցույց տվեց դրախտի ճանապարհը, սա ամենամեծ հրաշքն է մեր կյանքի ընթացքում, որքանով մենք պատրաստ ենք այդ հրաշքը տեսնելու ու գնահատելու եւ այդ հրաշքով մեր կյանքի ընթացքը առաջնորդելու, որովհետեւ ասել, որ ես սիրում եմ եւ դնել վերջակետ, նշանակում է ոչինչ չասել։ Եթե ես ասում եմ սիրում եմ, ուրեմն պետք է շարունակություն ունենա, որտեղ այդ սերը պետք է գործնականում դրսևորվի մեր կյանքում։ Ու այդ սերը սիրո դրսևորման ճանապարհին մենք անընդհատ սովորում ենք սիրել ու կրկին սիրել։ Այստեղ է որ եւ այդ գիտելիքը, եւ այդ փորձառությունը կուտակվում է, եւ սերը մեր կյանքի համար դառնում է կարեւոր, մեր փրկության համար առաջնային ու կարևոր պայման։ Ուստի մենք ամբողջ մեր կյանքի ընթացքում սովորում ենք սիրել, որովհետև սիրո մեջ կարևոր է, որ գիտակցենք հետևյալ իրողությունը, սիրո մեջ տալ նշանակում է ձեռք բերել, ոչ թե զրկվել։ Մենք անընդհատ այստեղ զլանում ենք, անընդհատ մտածում ենք, որ պիտի կուտակենք, պիտի ձեռք բերենք, պահենք, մի օր մեզ ինչ-որ բան պետք կգա, մենք չենք սիրում տալ։ Իսկ եթե մենք սիրում ենք, ուրեմն պատրաստ պիտի լինենք տալու, եւ դրանով մենք ավելին ենք ձեռք բերում։ Մենք տալիս ենք ժամանակավորը, ձեռք ենք բերում հավիտենականը։ Այս տեսակ սերը միշտ էլ մեզ համար դժվար է ընկալվում, որտեղ մարդը ավելի էգոիստ է, մարդը ավելի շատ իր մասին է մտածում։ Բայց գալով նաեւ այս իրողությանը, երբ որ մենք խոսում ենք անձը սիրելու մասին, այստեղ խնդիրը էգոիզմը չէ, եւ պետք չի մտածել, երբ որ ես շատ հաճախ մարդկանց առիթ եմ ունենում հորդորելու, խրատելու, որ ինքդ քեզ պիտի ավելի շատ սիրես, բայց ոչ թե կանգնել հայելու առաջ ու ասել, թե ինչքան լավն եմ ես, ինչքան գեղեցիկ եմ ես կամ ինչքան խելացի եմ ես, սրա մասին չէ խոսքը։ Ինքդ քեզ սիրել նշանակում է ինքդ քեզ ընդունես այնպիսին, ինչպիսին որ կաս, եւ քո մեջ տեսնես աստվածային լույսը, աստվածային պատկերը, որով դու ստեղծված ես։ Իսկ ավելի կոնկրետ ու ավելի հստակ եթե ձևակերպելու լինեմ, անձը սիրել նշանակում է
ինքդ քո անձի մեջ տեսնել այն հնարավորությունը, քո այն տեսակը, ինչպիսին դու կարող ես լինել, բայց հիմա դու այդպիսին չես։ Օրինակ, յուրաքանչյուր ծնող իր երեխայի հետ հենց այդպես է վարվում։ Երբ որ ես նայում եմ իմ փոքրիկ երեխային, ես նրա մեջ տեսնում եմ այն մարդուն, որ պիտի լինի, որ ինքը կարող է լինել։ Հնարավոր է որ չլինի, Աստված չանի, բայց հնարավոր է որ ինքը չլինի այդ մարդը, բայց ես տեսնում եմ, որ ինքը ունի այդ պոտենցիալը, ունի այդ հնարավորությունը։ Եվ ես այդ երեխայի մեջ սիրում եմ իր այդ տեսակը, իրեն տեսակը, որ ինքը կարող է լինել։ Այս պահին այդպեսին չէ, որովհետև դեռ պիտի աճի, դեռ պիտի մեծանա, դեռ պիտի դաստիարակվի, դեռ պիտի սովորի եւ փորձ կուտակի։ Եթե մենք մեր մեջ միշտ Աստված մեզ այդպես է վերաբերվում։ Աստված չի նայում մեզ ասում, այս պահին դու ինչքան վատն ես, դու ինչքան մեղավոր ես։ Աստված մեր մեջ տեսնում է մեր այն տեսակը, ինչպիսին մենք կարող էինք լինել, բայց հիմա այդպիսին չենք։ Ցավոք սրտի, մեղքի պատճառով, սխալի պատճառով, բայց մենք այդպիսին չենք, բայց Աստված մեր մեջ սիրում է մեր այն տեսակը, որ մենք կարող ենք լինել։ Չէ որ Աստված շատ լավ գիտի մենք ինչպիսին կարող ենք լինել, չէ որ իր պատկերն է Աստված դրել յուրաքանչյուրիս մեջ, իր պատկերով է ստեղծել յուրաքանչյուրիս, իր շնորհներն է տվել եւ ինքը շատ լավ գիտի մեզ ինչ հնարավորություններ է տվել։ Ու ցավը, երբ որ մենք այդ շնորհները չենք օգտագործում եւ չենք կարողանում լինել այնպիսին, ինչպիսին պիտի լինենք։ Սիրել անձը սա է նշանակում, այս սիրել քո այդ տեսակը, քո ներքին հնարավորությունները եւ այդ սերը պիտի քեզ մղի ու առաջնորդի, որ դու լինես այդպիսին։ Սիրո իմաստը, նպատակը, անձը սիրելու կարևոր առաքելությունը յուրաքանչյուրից համար սա է։ Ու երբ որ ասում է ավետարանը սիրիր դիմացինին ինչպես քո անձը, հենց սա նկատի ունի, որ եթե դու ինքդ քեզ չես սիրում, քո մեջ աստվածային պատկերը չես գնահատում, քո մեջ այդ լույսը չես տեսնում, դիմացինի մեջ այդ լույսը չես տեսնի երբեք։ Ուրեմն շատ կարևոր է, երբ որ մենք այսօրվա մեր շատ տարածված ախտերից մեկն է, կամ մենք թերարժեքությամբ ենք տառապում, կամ էլ չափից շատ ենք գերագնահատում մեզ։ Իսկ Աստված շատ հստակ չափանիշ է մեզ տվել։ Սիրիր քո անձը, քո անձի մեջ կարևորելով եւ գնահատելով եւ արժեվորելով աստվածային պատկերը, այն լույսը, որ Աստված քեզ տվել է որպես հնարավորություն գործելու, ստեղծագործ կյանքով ապրելու, արարելու եւ քո նմանին սիրելու, այնպես ինչպես Աստված է մեզ սիրում։ Ուրեմն սիրո շատերը կարծում են, որ սիրո հակառակը ատելությունն է։ Իրականում սիրո հակառակը անտարբերությունն է։ Երբ որ ամեն ինչ դառնում է սովորական, երբ որ որևէ բան մեզ համար կարևոր չէ, ըստ էության արդյունքում այս անտարբերությունը սպանում է սերը մեր մեջ, ցամաքեցնում է մեր մեջ սիրելու մեր կարողությունը։ Հետևաբար, երբ որ մենք խոսում ենք սիրո մասին, ինքը շատ հստակ դիրքորոշում է իմ վերաբերմունքը դիմացինին, այսինչ կամ այնինչ երևույթին։ Երբ որ ես ասում եմ ատում եմ կամ չեմ սիրում այսինչ կամ այնինչ բանը, սա էլ վատ է, բայց կրկին դիրքորոշում է, գոնե դիրքորոշում է։ Բայց անտարբերությունը, երբ որ չկա պարզապես որևէ դիրքորոշում, որևէ մոտեցում, ուրեմն սա ամենավատ դրսևորումն է եւ սա է հակառակը սիրո, սա է որ սպանում է սերը։ Իսկ սեփական անձի նկատմամբ անտարբերությունը, դիմացինի նկատմամբ անտարբերությունը միշտ էլ մեր կյանքում կործանարար է։ Իսկ երկու այդ ծայրահեղությունները թերագնահատելու մեր ֆենոմենալ այսօրվա մեր հասարակության մեջ այս ֆենոմենալ հատկությունը, ֆենոմենալը իհարկե չակերտներով եւ գերագնահատելու շատ տարածված հատկությունը, սրանք այն երկու ծայրահեղ բևեռներն են, որտեղ ընդգծված դրսևորվում է անտարբերություն։ Այսինքն սրանք այն հոգեվիճակներն են, որտեղ որ արդարացվում է մեր անտարբերությունը։ Հետևաբար, եթե ես սիրում եմ, ուրեմն անտարբեր չեմ որևէ բանի նկատմամբ, կամ որևէ երևույթ, որևէ մարդ ինձ համար նշանակություն ունի, որևէ երևույթ, որևէ մարդ ինձ համար հստակ դիմակից ունի, եւ ես հստակ վերաբերում այս այն մարդու կամ կյանքի այս կամ երևույթի նկատմամբ։ Եթե ես սիրում եմ, ուրեմն հասկանում եմ դիմացինին, եթե ես սիրում եմ, ուրեմն ներում եմ դիմացինին,
Եթե ես սիրում եմ, ուրեմն խոնարհաբար ծառայում եմ դիմացինին։ Սերը գործնականում այսպես է, որ դրսևորվում է մեր կյանքում։ Իհարկե սիրո տարբեր որակներ կան, հա, ֆիզիկական սերը, կիրքը, որը բնականաբար յուրաքանչյուրս մեր կյանքի ընթացքում զգում ենք եւ ապրում ենք, ինչքանով հաղթահարում կամ չենք հաղթահարում, դա էլ հարցի մյուս կողմն է, բայց սերը իր մյուս սիրո դրսևորումը, երբ որ մենք պարզապես սիրում ենք մարդուն, կարևորելով, արժևորելով նրա միտքը, ընկալումներն, աշխարհայացքը, չէ՞ որ լինում է, չէ, երբ որ որևէ մեկի հետ շփվում ենք, զրուցում ենք, հետաքրքիր է, որտեվ լավ է խոսում, որտեվ ունի պատկերացումներ, ընկալումներ, որոնք ինձ հոգեհարազատ են կամ ինձ համար ընդունելի են կամ ուսանելի են, բայց կա սիրո մեկ ուրիշ դրսևորում, որը զուտ քրիստոնեական է, որը մենք կոչում ենք ագապե։ Ագապեն ինքը զուտ քրիստոնեական դրսևորում է, որը ենթադրում է զոհաբերություն, որտեղ որ կրկին կարևորում է տալը եւ ոչ թե վերցնելը։ Ուրեմն սերը հատկապես ագապե իմաստով պարտադիր պայման է մարդկային հարաբերության մեջ եւ այս սիրո այս դրսևորումը ուղղված է աշխարհին, ուղղված է մարդկանց եւ առհասարակ սերը կախված չէ դիմացինից, սերը կախված է մեր սիրելու կարողությունից, որովհետև շատ հաճախ մենք ասում ենք, այս մարդը լավը չէր, որովհետև ես իրեն եւ արդյունքում ես իրեն չսիրեցի։ Այսինքն ստացվում է այդ մարդն է մեղավոր, որ ես իրեն չեմ սիրում։ Իսկ սա իհարկե կատարյալ սխալ է։ Այսպիսի մոտեցում չի կարող լինել։ Այս մարդը ինձ համար է վատը, մեկ ուրիշի համար շատ լավն է։ Այդ ոնց է, որ ես չեմ կարողանում այդ մարդուն սիրել, մեկ ուրիշը կարողանում է այդ մարդուն սիրել։ Խնդիրը այդ մարդու մեջ չէ։ Եվ իմ սիրելու կարողությունը պայմանավորված չէ դիմացինով, դա պայմանավորված է իմ սիրելու անկարողությամբ, եւ սա հրաշալի առիթ է յուրաքանչյուրիս անդրադառնալու, մտածելու եւ հասկանալու, որտեղ է, որ ես թերացել եմ եւ չեմ կարողանում դիմացինին սիրել։ Որովհետեւ գիտեք, եթե որևէ մարդու սիրում ես այնպես, ինչպես որ ես ընդգծեցի, ինչպես որ Քրիստոս սիրում ես առանց որևէ պայմանի, առանց եթեների, եթե այս կերպով սիրում ես որևէ մեկին, նշանակում է դու սիրում ես ամբողջ աշխարհը, ընդունում ես ամբողջ աշխարհը։ Իհարկե, ինչպես ես նաև քիչ առաջ իմ խոսքում նշեցի, սիրո տարբեր դրսևորումներ կան։ Եղբայրական սերը տարբեր դրսևորում է, որտեղ որ ավելի շատ հավասար ընդհավասարի է գործում այդ սերը, եւ երբեմն նաև այսպիսի գործարք է ես քեզ դու ինձ, մայրական սերը սիրո երևի թե մարդկային առումով ամենակատարյալ եւ ամբողջական դրսևորումը, որը միանշանակ ենթադրում է զոհաբերություն, ենթադրում է խնամք, ենթադրում է ծառայություն, որովհետեւ մարդկային մեր կյանքում մոր սերը երեխային տալիս է այն գիտակցումը, որ ամեն ինչ աշխարհում բարի է, կյանքը բարի է, աշխարհը բարի է, մարդիկ բարի են, մայրական սերը այնքան զոհաբերվող է, որ նույնիսկ այդ սերը դրսևորում է մոր եւ զավակի բաժանման մեջ, չէ՞ որ երեխան գալիս է մի պահ, երբ որ երեխան պիտի առանձին ընտանիք կազմի կամ դառնում է չափահաս եւ որոշում է իր կյանքով ապրի, մայրական սիրո դրսևորումն է, որ թույլ է տալիս երեխային իրենից բաժանվելու, սա էլ զոհաբերություն, այսինքն մայրական սերը անընդհատ զոհաբերվող սեր է, եւ երևի թե մարդ եւ Աստված հարաբերության մեջ դրսևորվող սերը ամենանմանն է զոհաբերության այս որակով, զոհաբերության այս դրսևորմամբ ամենանմանն է մայրական սիրուն։ Իհարկե մարմնական սերը նույնպես շատ տարածված է մեզանում, մեր հասարակության մեջ եւ այսօրվա աշխարհում, որը ամենախաբուսիկն է, որովհետեւ եթե եղբայրական սերը դրսևորվում է հավասար ընդհավասարի, որտեղ երկու կողմն էլ հավասար են եւ շատ հաճախ այստեղ գործարք է ես քեզ կսիրեմ, դու ինձ կսիրես, մայրական սերը դեպի անօգնականի, ինչպես որ երեխան է անօգնականիակ եւ կարիք ունի մայրական հոգացության ու խնամքի, իսկ մարմնական սերը ամենախաբուսիկն է
երբ որ օտարը դառնում է սիրելի, սիրելին դառնում է օտար։ Եվ այստեղ է վտանգավորը, այդ մարմնական կրքերին հակուր տալու եւ դրանց տրվելու։ Այստեղ ավելի շատ ոչ թե սիրո մասին է խոսքը, սա պորտկում է, սա ավելի շատ այդքան էլ սեր չէ, թեև մենք ձևակերպում ենք իբրև մարմնական սեր, բայց իրականում սա պորտկում է, սա զգացմունք է, ոչ այդքան այն սերը, ինչի մասին մենք խոսում ենք։ Իսկ սեր առ Աստված, որը սիրո ամենակատարյալ դրսևորումն է։ Գիտեք, այստեղ շատ կարևոր է ընդգծել մի կարևոր բան։ Սերը դեպի Աստված, ձեռք բերովի չէ։ Այն կա, այն գոյություն ունի։ Որքանով մենք այդ սերը կճաշակենք, որքանով մենք այդ սիրո մեջ կլինենք, որքանով այդ սիրով մենք կապրենք, այստեղ յուրաքանչյուրիս ընտրությունը, յուրաքանչյուրիս կամքի դրսևորումն է։ Իդեպ կամքը սիրո ամենակարևոր գործիքներից մեկն է, որով գործում է սերը, որով սերը դառնում է ավելի գործնական։ Ուրեմն մարդ եւ Աստված հարաբերության մեջ Աստծո նկատմամբ սերը ստեղծել, հորինել, ձևակերպել պետք չէ, այն պարզապես գոյություն ունի։ Ուղղակի ուրիշ հարց է, թե մենք որքանով ճաշակում ենք այդ սերը, որքանով այդ սերը կարևորում ենք եւ որքանով մենք այդ սիրով ապրում ենք, որովհետեւ ի վերջո բոլոր տեսակի սիրո մասին խոսելիս, սիրո տարբեր դրսևորումների մասին խոսելիս, մենք ի վերջո հանգում ենք աստվածային սիրուն, որտեւ այստեղից է որ ճառագայթվում է սերը, դրսևորվում մարդկային հասարակական մեր կյանքի բոլոր հանգրվաններում, ուստի անընդհատ մենք աստվածային սիրո այս մաքուր աղբյուրից է, որ սնվում ենք, սովորում ենք, զորանում ենք, ամրանում ենք, ինչպես որ ես իմ խոսքի սկզբում այդ օրինակը բերեցի ու շատ ինձ համար կարևոր էր դա, երբ որ այն պարագային, երբ որ թվում էր, թե ամբողջ աշխարհը ինձանից պահանջում է լինել այսպիսին եւ արդյունքում ինձ կսիրի աշխարհը, ես որոշեցի, որ ես չեմ ուզում աշխարհին սիրի։ Մենակ նրա համար, որ ես ինչ-որ բան պիտի անեմ։ Ու այստեղ ինձ օգնության եւ մի տեսակ փրկության հասավ հենց աստվածային սերը։ Երբ որ այդ սերը բացահայտվեց ու ես հասկացա, որքան էլ իմ պատկերացումների մեջ աշխարհը այդպիսին է, բայց այս աշխարհում կա մի տեղ, որտեղ ես կգտնեմ այնինչ, որ ես փնտրում եմ։ Ու դա բացահայտվեց աստվածային սիրո մեջ, աստվածային սիրով։ Եվ այդ աստվածային սիրով նաև տրվում է յուրաքանչյուրիս հնարավորություն խոսելու այդ սիրո մասին, ոչ թե խոսելու գեղեցիկ բառերով, այլ խոսելու մեր սեփական փորձով եւ սեփական օրինակով։ Իհարկե սիրո մասին շատ կարելի է խոսել, անընդհատ ու անդադար ու որքանով գիտակցված է ու ապրված, այնքանով արդյունքում սերը չի էժանանում կամ արժե զրկվում, բայց երևի թե այստեղ մենք դադար առնենք ու փորձենք նաև անդրադառնալ հարցերին, որոնք որ այս ընթացքում մեզ հետևորդները ուղարկել են։ Առաջին հարցը, որ մեզ հետևորդներ ուղարկել են, այս կարանտինի օրերին ինչպես կարելի է հաղորդություն ստանալ։ Ցանկացած օր, ցանկացած պահի կարող եք որևէ եկեղեցի այցելել ծոմապահությամբ, խնդրել հոգևորականին, որպեսզի ձեզ հաղորդություն տա եւ այստեղ որևէ դժվարություն կամ արգել գոյություն չունի։ Հոգեբանական գիտության մեջ նշվում է, որ սերը մեծավ մասամբ բաղկացած է ապահովության զգացումից։ Ինչ կարծիքի եք այս մասին։ Իրականում իհարկե ապահովության զգացումը առկա է, բայց այդ ապահովության զգացումը չէ, որ առաջնորդում է սիրելու եւ կամ սիրված լինելու։ Դա կարող է ընդամենը լինել հետևանք սիրել կարողանալու, որովհետեւ ինչքանով մարդը կարողանում է սիրել, ինչքանով մարդը կարողանում է ապրել եւ արժեվորել սերը, այնքան հոգեվոր իմաստով բնականաբար մարդը իրեն ավելի ապահոված է զգում։ Հայր Աստված սիրում է բոլորին, իսկ ինչպես կբացատրեք 5 կտակարանի այն դրվագները, երբ Աստված անիծում է մարդուն իր գործած սխալների համար։ Մի կարևոր ճշտում, Աստված ոչ մեկին չի անիծում, Աստված նզովում է։ Բովանդակային առումով սրանք տարբեր իմաստներ ունեն այս բառերը, եւ շատ կարևոր է ընդգծել հետեւյալը, որ անիծել, երբ որ մենք ասում ենք, մենք պատկերացնում ենք այսօրվա մեր տատիկների անեծքը, որ երբեմն չարությամբ արվում է,
կամ մարդիկ երբ որ չարության մեկը մյուսին, դրա մասին չի խոսքը։ Հին կտակարանի Աստված նույնպես նույն սիրող Աստվածն է։ Պարզապես հին կտակարանում մարդկային գիտակցությունը պատրաստ չէր Աստծուն ընդունելու հավասար ընդհավասարի, ինչպես նոր կտակարանում իդեմս մեր Տեր Հիսուս Քրիստոսի։ Հին կտակարանում մարդուն պետք էր Աստված, ով իրեն ցույց կտար ճիշտը սխալը, ով իր վրա մատ թափ կտար, ով կասեր ես քեզ կպատժեմ, եթե այսպես վարվես, ինչպես երեխան ծնողի հետ։ Ծնող երեխա հարաբերության դասական օրինակն է, երբ որ երեխան դեռ փոքր է, ում պետք է դեռ սովորեցնել։ Իհարկե հին կտակարանում շատ դրվագներ կան, այո, որտեղ որ Աստված պատժում է, որտեղ Աստված նզովվում է, այստեղ նզովքը, պատիժը մարդուն ոչ թե կործանելու համար են, այլ մարդուն սթափեցնելու համար են, որովհետև մարդը այդպիսի հարաբերություններ պահանջեց Աստծուց։ Երբ որ մինչև օրենքը տալը իրականում Աստված չէր ուզում այդ օրենքը տալ մարդկանց։ Մարդիկ պահանջեցին օրենք։ Աստված ասում էր, որ մենք պարզ մարդկային հարաբերության մեջ ենք։ Ինչպես է ծնող երեխա հարաբերության մեջ չկա չէ օրենք։ Ծնողը ինչ որ կանոններ չի դնում կամ պահանջներ խիստ, այսպես եթե խախտեց ծնողը երեխային, չէ, պարզ մարդկային հարաբերություններ են, սիրով առաջնորդվող հարաբերություններ են։ Աստված ի սկզբանե այսպես էր կամենում մարդկանց հետ, որ իր հարաբերությունները լիներ, բայց մարդիկ խստասիրտ գտնվեցին եւ ասացին, չէ, Տեր Աստված, մեզ օրենք տուր, որ մենք իմանանք ինչն է կարելի, ինչը չի կարելի, որտեւ երբ որ մարդուն թողնում ես ազատ եւ ասում ես որոշումներ կայացրու եւ պատասխանատվություն կրի, այսօր էլ այդպես է։ Շատ հաճախ մարդիկ դժվարանում են։ Շատ հաճախ նույնիսկ համայնքային մեր եկեղեցական կյանքում մարդիկ գալիս են ասում են այսինչ կամ այնինչ հարցի հետ կապված ասում են ինչպիսի պիտի լինի մեր դիրքորոշումը։ Գիտեք, երբեմն լինում են այնպիսի իրավիճակներ ու հարցեր, որտեղ դիրքորոշման հարց չէ, որտեղ սրտի հարց է, որտեղ չի կարող հոգևորականը, շուտ իհարկե կարող է, բայց սխալ է, որ հոգևորականը կոնկրետ ուղղորդի գնա այսինչ բանը հենց այսպես կանես։ Բա ուր մնաց մարդու ազատությունը։ Ուրեմն շատ հաճախ երբ որ նման իրավիճակներում, երբ որ երկրորդական հարցերի մասին է խոսքը, օրինակ ասենք, երբ որ մարդը գա ասի Տեր հայր ես եկեղեցի գամ թե ոչ, բնականաբար ես պիտի ասեմ արի, ոչ թե միայն նրա համար, որ ես հոգևորական եմ, այլ որովհետև դա անհրաժեշտություն է մարդու հոգու փրկության համար կարևոր է։ Բայց երբ որ այնպիսի կենցաղային հարցեր են, երբ որ մարդիկ չեն կողմնորոշում, ասում են Տեր հայր դու ոնց ասես այդպես կանենք ու նման դեպքում մարդկանց ասում ես գիտեք դուք որոշում կայացրեք։ Այս դեպքում մարդիկ շատ հաճախ տարակուսում են, դժվարանում են, որտեղ իրենց պետք է մեկը, որ կասի հենց այսպես արա, որովհետև եթե ինչ որ բան այնպես չլինի, պատասխանատվությունը կգնի այն մարդու վրա, ով խորհուրդ է տվել։ Անկեղծ ես չեմ խուսափում այդ պատասխանատվությունից, բայց ինձ համար կարևոր է, որ դիմացինը իր կյանքի համար վերցնի պատասխանատվություն, ոչ թե խուսափի այդ պատասխանատվությունից։ Նույնն էլ այս դեպքում Երբ որ մարդուն թողնում ես ազատ եւ ասում ես որոշումներ կայացրու եւ պատասխանատու եղի քո որոշումների համար, սա դժվար ճանապարհ է։ Շատերը չեն ուզում, ավելի հեշտ է մարդու համար, որ իրեն ասես, այսպես արա, այս իրավիճակում այսպես արա, այսպես ավելի հեշտ է յուրաքանչյուրիս համար։ Բայց հաստատ այս ճանապարհը մեզ որևէտեղ չի տանի։ Շատ ավելի կարևոր է, երբ որ մարդը ինքն է որոշումներ կայացնում եւ պատասխանատու է իր որոշումների համար, նույնիսկ եթե հաճախ սխալ որոշումներ լինեն։ Դրանից աշխարհը չի քանդվի, բայց այստեղ կարևոր է, երբ որ մարդը աշխարհում ինքը իրեն կվերագտնի։ Ուստի հին կտակարանում մարդ եւ Աստված հարաբերությունները դարձավ այդպիսին, օրենքով կանոնակարգվող հարաբերություններ։ Եվ բնականաբար, եթե կա օրենք, ուրեմն կա պատիժ։ Չի կարող օրենքը ներել, չէ՞, անհեթեթ կլինի եւ նույնիսկ ծիծաղելի, որ այսօր որևէ մեկը դատարանում հայտնվի եւ դատավոր ասի համակրում եմ քեզ մեղադրյալին, ես քեզ ներում եմ։ Նման բան չի կարող լինել, օրենքը չի ներում։ Օրենքը կարող է միայն պատժել, եթե իհարկե խախտում ես օրենքը։ Դրախտն ու դժոխքը լինելու են երկրորդ գալստից հետո, այո, հիմա ովքեր մահանում են դեռ չեն հայտնվում այնտեղ։ Այո, դրախտն ու դժոխքը կլինեն երկրորդ գալստից եւ համընդհանուր մեռելների համընդհանուր հարությունից հետո, որովհետև դրախտը փակվեց Ադամի Եվայի մեղանչումից հետո,
դժողքը քանդվեց Քրիստոսի հարությամբ։ Ուրեմն այս պահին որևէ մեկը եթե մահանում է, որևէ մարդու հոգի ոչ դրախտ է գնում եւ ոչ դժողք է գնում։ Պարզապես սպասում են բոլոր հոգիները Աստծո ներկայության մեջ սպասում են երկրորդ դատաստանին։ Նշեցիք սովորել սիրել, ինչ է դա նշանակում։ Սիրել սովորել նշանակում է անընդհատ սիրել, փորձել դա անել, որովհետև երբ որ շատ հաճախ մենք ինչպես ենք վարվում, մտածում ենք ինչ որ մի բան սովորենք, հետո դա կիրառենք։ Սիրելու պարագային այդպես չի աշխատում։ Սիրել սովորում են գործնականով, ոչ թե գեղեցիկ սիրո մասին խոսելով։ Այսինքն անընդհատ դա այն պայքարն է, որը ես ասացի նաև իմ խոսքի մեջ, որ մեղ գործելուց հետո Ադամի եւ այս սերը մնաց, բայց այդ սերը դարձավ պայքար։ Ինչի համար պետք է պայքարել։ Այդ սիրուն հասնելու համար, այդ սերը մեր կյանքում պահելու համար անընդհատ պետք է պայքարել։ Ոչ թե ուղղակի սիրո խոստովանություն անել, այլ սիրել կարողանալ։ Ու անընդհատ իհարկե այստեղ է, որ մենք չենք կարող ակնկալել ու որ կգա մի հանգրվան, որտեղ որ ես կասեմ, այ ես կատարյալ սիրում եմ։ Ուրեմն անընդհատ պետք է աշխատել այդ ուղղությամբ եւ սիրո գործնական դրսեւորմամբ է, որ մենք սովորում ենք սիրել։ Ինչու մանուկների Աստվածաշնչի մեջ շատ հատվածներում գրված է Եհովա Աստված։ Գիտեք, շատ նույնիսկ ոչ միայն մանկական Աստվածաշնչերում, այլ նաև մեծահասակների համար, եթե կարելի այդպես ձևակերպել, նախատեսված Աստվածաշնչերում կարող եք հանդիպել Եհովա անվանը։ Դրանք բողոքական թարգմանություններն են, որտեղ թարգմանության այս հատվածը Եհովա բառի հատվածը չի թարգմանվել։ Պարզապես դրանք մեր եկեղեցու հրատարակած, թարգմանած, խմբագրած Աստվածաշնչերը չեն։ Վաղը արդեն պահք է, ինչպես է ճիշտ պահել, օրինակ երեքշաբթի երեկոյան սկսելով, թե չորեքշաբթի առավոտյան եւ պահից դուրս գալու համար պարտադիր է ժամերգություններին մասնակցել, թե ոչ։ Ուրեմն, ինչպես գիտեք, վաղվանից արդեն սկսվում են այդ պահքի օրերը։ Վաղը ուրբաթ է եւ բնականաբար պահքի օր է, ինչպես որ տարվա ընթացքում ոչ բոլոր օրերին, բայց մեծ մասամբ չորեքշաբթի եւ ուրբաթ օրերին, չորեքշաբթի ուրբաթ օրերը պահքի օրեր են։ Իսկ արդեն պահքի ընթացքում մենք հետևում ենք սովորական պահեցողության կանոններին, ինչպես որ մեծ պահքի ժամանակ ենք մենք հետևում, վաղը միայն պահք է, շաբաթ օրը արդեն պահք չէ, այսինքն սրանք կոչվում են օրապահքեր, երբ որ չորեքշաբթի օրը եւ ուրբաթ օրը լինում են պահոց օրեր։ Վաղը ուրբաթ է եւ պահոց օր է, ու մենք հետևում ենք պահքի բոլոր կանոններին այդ մեկ օրվա ընթացքում։ Իսկ պահքը պահում ենք այսօր գիշերը 12-ից սկսած մինչև վաղը գիշերվա 12-ը։ Ճիշտ ասած ինձ համար մի քիչ անհասկանալի երեքշաբթի, ինչու երեքշաբթի օրվանից թե չորեքշաբթի։ Հա, եթե չորեքշաբթի օրը պահքը, ուրեմն պահում ենք չորեքշաբթի, երբ որ երեքշաբթի գիշերը 12-ին, երբ որ օրը փոխվում է չորեքշաբթի, այդ պահից սկսած մենք պահում ենք պահքը։ Ժամերգություններին մասնակցելու համար մենք դեռ եկեղեցում ժամերգություններն ու պատարակները այս պայդրությամբ կատարվում են դռնփակ։ Երբ որ հատուկ որոշում կլինի եկեղեցում արդեն դռնբաց անելու պատարակներ ժամերգությունները, իհարկե ցանկալի է, չասեմ պարտադիր է, բայց ցանկալի է, որ մենք ժամերգություններին նաև մասնակցենք, անկախ նրանից պահք պահում ենք թե ոչ։ Ինչ է նշանակում օրհնել Աստծուն, ինչպես ենք մենք օրհնաբանում Աստծուն, չէ՞ որ Աստված է մեզ օրհնում։ Աստծուն օրհնաբանել խոսքը բառերով օրհնելու մասին չէ իհարկե։ Աստծուն օրհնաբանել նշանակում է Աստծու պատվիրաններով եւ աստվածային պատգամներով ապրել։ Այսինքն ապրել այնպես, որ Աստծո փառքը բացահայտվի։ Ուրեմն այս ճանապարհն է, որ մենք այս կերպ է, որ մենք փառաբանում ենք Աստծուն։ Մայրական սերը լինում է նաև կույր եւ կործանիչ զավակի համար, դա արդյոք զոհաբերվող սեր կարելի է անվանել։ Իհարկե ոչ, այստեղ զոհաբերության մասին խոսք լինել չի կարող։ Այո, ցավոք սրտի կարող է լինել մայրական սերը այդքան կույր, երբ որի արդյունքում կվնասվի նաև զավակը, բայց սա զոհաբերվող սիրո մասին չէ, սա ավելի շատ էգոիզմ է, որը միանշանակ դատապարտելի է։ Երբ ասում են, որ Հիսուսը մահանալով փակեց դժոխքի դռները, հետո հարություն առավ, դա նշանակում է, որ փակեց սատանային,
Գիտեք, սատանային փակել ասելով, եթե մենք նկատի ունենք բառացիորեն ինչ որ մի զնդանում սատանային փակելը, ոչ։ Սատանային փակել ասելով, եթե նկատի ունենք սատանայի զորությունը սահմանափակեց, գործունեությունը սահմանափակեց մեր կյանքում, այո, որովհետև սատանան Քրիստոսի հարությամբ դարձավ մեր պարտված թշնամին, այսինքն դա չի նշանակում, որ սատանան չի կարող գայթակղեցնել այլևս, ոչ, սատանան շարունակում է մարդկանց գայթակղեցնել, բայց մարդու համար սատանային հաղթելու խնդիրը դարձավ հնարավոր Քրիստոսի հարությամբ, որքանով է ճիշտ գառ մատաղ անելը քրիստոնյա ժողովրդի համար, այնքանով որքանով մատաղը զուտ քրիստոնեական է եւ ոչ մի կապ չունի հեթանոսության հետ, ինչպես որ կարող են շատերը եզրակացնել։ Հեթանոսներին հատուկ է զոհաբերությունը, կենթանի զոհաբերելը, ոչ թե մատաղը։ Հեթանոսության մեջ ոչ մի տեղ չեք գտնի մատաղ բառ, այդպիսի բան գոյություն չունի։ Հեթանոսները երբեք մատաղ չեն արել, հեթանոսները արել են զոհաբերություն, երբ որ կենթանի են զոհել իրենց մեղքերի փրկության համար։ Մատաղը մենք անում ենք ոչ թե մեր մատաղը զուտ քրիստոնեական է եւ նույն ագապեն, այսինքն սիրո ճաշն է, որը մենք անում ենք ոչ թե որ Աստված մեր մեղքերը ների, այլ մատաղը մենք անում ենք որպես բարեգործություն աղքատներին կերակրելու համար։ Մատաղը աղքատների կերակուրն է, ոչ թե զոհաբերություն, եւ սա միանշանակ ամբողջությամբ քրիստոնեական խորհուրդ է։ Արդյոք սրբերը դրախտում չեն գտնվում Տեր Հիսուսի հետ։ Սրբերը գտնվում են Աստծո ներկայության մեջ եւ Աստծո փառքի մեջ։ Եթե մենք խոսում ենք բուն դրախտի մասին, իհարկե դեռ ոչ, որտեղ դրախտի դռները դեռևս փակ են։ Բայց Աստծո ներկայությունը արդեն դրախտային այդ հոգեվիճակն է, որի մեջ եւ ապրում են սրբերը։ Կան մարդիկ, ովքեր որ հոգիներ են տեսնում կամ զգում որևիցե ներկայություն, հոգու որևէ ներկայություն։ Դա ինչ երևույթ է։ Իրականում սա թվացial երևույթ է եւ չի կարող որևէ մարդու հոգի երկրի վրա մտնել տան մեջ, ինչ որ բան շարժել կամ ինչ որ կերպ իր ներկայությունը զգացնել տալ, դրանք պարզապես տարբեր պատճառներ կարող են ունենալ։ Ստրեսների արդյունքում, վախերի արդյունքում, հոգեկան խանգարումների արդյունքում կարող են դրսևորվել։ Թեև այդ մարդու համար դա կարող է շատ իրական լինել, բայց սրանք սովորաբար թվացial երևույթներ են, որտեղ որևէ հոգի չի կարող որևէ կերպ իր ներկայությունը զգալի դարձնել տան մեջ, սենյակում կամ որևէ մարդու կյանքում։ Արդյոք սերը ամեն հարց լուծում եւ խաղաղություն է հաստատում։ Իհարկե այո, միանշանակ սերը ամեն հարց կարող է լուծել եւ սերը խաղաղության ամենակարևոր պայմանն է։ Ինչու Հիսուս խաչի վրա ավազակին ասում է ճշմարիտ եմ ասում քեզ, այսօր միասին դրախտում կլինեք։ Երևի սա ի պատասխան այն բանի, որ կամ հարց է պնդումի, որ ես ասացի դրախտի դռները փակ են։ Այո, այստեղ պարզապես խոսքը գնում է Աստծո ներկայության մասին, այսինքն ավազակը պիտի արժանանա փրկության, որովհետև դրախտ ասելով կամ երկնքի արքայություն ասելով մենք միայն կոնկրետ տեղ նկատի չունենք։ Դա նկատի ունենք դրախտ ասելով, երկնքի արքայություն ասելով նկատի ունենք Աստծո ներկայությունը։ Այո, Քրիստոս ավազակին ասեց, որ այսօր ինձ հետ կլինես դրախտում, ինչը նշանակում է կլինես Աստծո ներկայության մեջ։ Արդյոք էգոիզմը ճիշտ հակառակն է անձը սիրելուն, այդ դեպքում մարդկանց մեծամասնությունը չի կատարում իր անձը սիրելու պատգամը։ Իհարկե էգոիզմը ճիշտ հակառակն է անձը սիրելու այն պատգամին, ինչի մասին ես քիչ առաջ խոսեցի, երբ որ մարդը ինքը իր մեջ սիրում է աստվածային պատկերը, որով ինքը ստեղծված է, եւ ոչ միայն սիրում է, այլ նաեւ գնահատում եւ կարեւորում ու արժեվորում է։ Իհարկե այս դեպքում էգոիզմը ճիշտ հակառակն է անձը սիրելու պատգամին։ Կարծեք թե մեր հարցերը այսօր այսքանն էին, ես ուզում եմ շնորհակալություն հայտնել ամենքիդ եւ ձեր հարցերի եւ նաեւ մեզ հետևելու համար, թող Աստված իր սիրով յուրաքանչյուրիս առաջնորդի, իր սերը առատապես բաշխի յուրաքանչյուրիս կյանքում եւ զորացնի մեզ մեր սիրելու կարողությունը անընդհատ գործնականում մեր դրսևորելու եւ կյանքում այն կիրառելու ճանապարհին։